ակնհայտոր են շատ բան կարելի ասել այս մեծ անհատի գործերի մասին։ Լինսի հիմնադրամի շնորհիվ նրա բարեգործությունը տարածվել է ոչ միայն Հայաստանի, այլև միացյալ նահանգների քաղաքացիների վրա։ Այսօր ես մի հաճելի պարտավորություն ունեմ, որպես Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, առաջին անգամ անձամբ պետք է հանձնեմ Հայաստանի պատվավոր քաղաքացու անձնագիր, և ինձ համար կրկնակի ուրախալի է այդ անձնագիրը հանձնել մի մարդու, որի անունը Կրկ Կրկորյան է։ Պետք է նշեմ, որ ինքն էլ չգիտի սրա մասին և չգիտի, որտեղից է իր նկարը։ Mr. President, it's a great honor to receive this. Now you make it a little easier for me to visit with you. Thank you. Be seated.